Բարելյուս բարի առավոտ, առաջին ծրագիրը սկսում է իր աշխատանքը, ողջունում ենք մեր շատ սիրելի հեռուստադի տողին, ինչպես միշտ լավ դրամատրությամբ, ժպիտով, լավ էներգիայով, ինչը միշտ անում ենք շաբաթը 5 օր, երկու շաբթից ուրբաթ, այսօր օգոստոսի 25-ն է, շատ գեղեցիկ, շատ լավոր և այս եթերը կտպավորվի մեր շատ հեռուստադի տողների համար, ինչով այսօր մեր շատ սիրելի Հայկո Հակոբյանի, Մեշացրիլի Հայկոյից ընդյան տարե դարձն է։ Եվ այսօր Հայկո Հակոբյան մշակութային հիմնադրամի շնորհիվ, որը ստեղծվել է վերջերս, շատ մեծ թափով, մեծ համերգներով մշակութային ծրագրով, այս ամենի շուրջ իհարկե մենք խոսենք ավելի մանրամասն մեր հյուրերի հետ, այսօր սպասված համերգ է, շատ կարևոր համերգ է, որին ներկա կգտնվեն ձեզանից շատերը և այն ինչ կտեսնեք, այն ինչ կլսեք, համոզված եմ, չի գիտեմ, սենց դաժվելու է ձեր սրտում հոգում և մշտապես հիշելու եք։ Ողջույն։ Ողջույն Կարեն ջան, բարի առավոտ նաև մեր թանկագին հեռուստադիտողին տողին, հուսով ենք, որ միացել եք մեզ, որովհետև այսօր շատ հատուկ եթեր ունենք մեզ, մենք նվիրված մեզ համար շատ կարևոր մարդու, ում ծննդյան օրն է այսօր, մեր սիրելի, բոլորիս սիրելի, մեր կարծում եմ ազգի մեջ չկա գոնե մեկը, որ Հայկոյին չսիրի, մեր թանկագին Հայկի տարեդարձն է այսօր, մենք մեծ ցավով իհարկե խոսում ենք, ասում ենք, որ ցավոք նա մեր ֆիզիկապես մեր կողքին չէ, բայց մեր սրտում է, մեր հոգիներում է, մեր հիշողության մեջ, Հայկ ջան, դու մեզ հետ ես, մենք բարձրաձայն հենց այս պահին ասում ենք շնորհավոր տոնդ, շնորհավոր քո տարեդարձը, ուրախ ենք, որ երբևէ նստել ենք քո կողքին, զրուցել ենք քեզ հետ, շփվել ենք քեզ հետ, ընկեր ենք եղել քեզ հետ, մենք շատ-շատ ուրախ ենք դրա համար, հպարտ ենք, երջանիկ ենք պարզապես, ու հուսով եմ այսօր ինչ որ կկատարվի, այն հրաշալի, այն մեծ իրադարձությունը, որ այսօր կկատարվի առանց քո ֆիզիկական ներկայության, բայց հոգևոր մեծ ներկայության, ես կարծում եմ վերևից դու գնաես ու շատ-շատ գոհ կլինես, համբուրում ենք քեզ, ջերմագին համբուրներ ենք ուղարկում դեպի վերև, որպիսի դու զգաս մեր ջերմությունը, սիրելիներս, միացեք այսօր անպայման մեզ, որպիսի ականատես լինեք այն գեղեցիկ տեսանյութերին, այն գեղեցիկ պատմությունները լսեք և իհարկե այն իրադարձությունը, որը այսօր երեկոյան կատարվելու է, անպայման դուք տեղեկացված լինեք։ Այսօր կլինի սիրո խոստովանություն, սիրո հավերժ երգչին, այն մեծ ահռելի մեծ թիմը, որ հավաքվել է այս նախաձեռնության շուրջ, տաղանդավոր մարդիկ, պրոֆեսիոնալ մարդիկ, որոնք կփորձեն այսօր երեկոյան բոլորիս տեղափոխել մի ուրիշ աշխարհ։ Եվ սենց մի քիչ հետ եմ գնում, հիշում եմ տարբեր ժամանակահատվածներ իմ կյանքից, երբ որ դպրոցական էի, դեռահաս, սիրահարված, առաջին սեր եւ այն եւ այն սենց բաներ, ու չգիտեմ, չեմ ուզում ասեմ, որ դա համընկնում է, որովհետև կային Հայկոյի ստեղծագործություններ, որոնց մեջ ես ինձ գտնում էի այդ ժամանակահատվածում։ Եվ իմ կարծիքով մենակ ես չեմ, որ այդպես եմ մտածում, որ այդ ամենը ապրել եմ, անցել եմ, ու իզոր չէր, որ տարիներ շարունակ Հայկոն արժանանում էր տարվա լավագույն ալբոմ անվանակարգին, արժանանում էր տարվա լավագույն երգիչ, տարվա լավագույն պրոյեկտ, առաջարկում եմ այս պահին դիտենք փոքրիկ ռեպորտաժ, հա, այսինքն դրվագ առ դրվագ տարիներով շատարակ անցնենք, վերհիշենք նրա հաղթանակները, նրա մրցանակները։ Մեծ սիրով։ Լավագույն երգիչ Հայկո, ուշադրություն, հաշված րոպեներ են մնացել, որպեսզի մենք իմանանք, ով է ստանում լավագույն ալբոմ մրցանակը։ Տարվա լավագույն ալբոմ Հայկո Նորից։
տարվա լավագույն երաժշտական նախագիծ։ Հայկո, ետ նայիր ու տես։ Տարվա լավագույն երգիչը։ Հայկո, Ինչ ճամփին։ Եվ այսպիսով 2007 թվական ազգային երաժշտական մրցանակաբաշխություն, տարվա լավագույն փոփ ալբոմ։ Ինչ լավ է, որ ամեն ինչ կարելի է ասել մի խոսքով։ Ես սիրում եմ քեզ, Հայկո, մի խոսքով։ Հայկո, տարվա լավագույն փոփ ալբոմ։ Ենք մենք ում ենք հանձնելու, դրա համար ևս մեկ հետաքրքիր պրոյեկտ, որ արվեց, մի վախեցիր սաունդթրեքի ֆիլմի երաժշտության համար, այո, որի հեղինակ մեր ընկերը Հայկոն և կատարողը, դիմավորեք Հայկո։ Ես անունը ասեմ, դուք ֆիլմի արեք։ Հայկո, ոչինչ չի մնա։ Ես շատ ուրախ եմ, որ կա հայկական կինո, կան հայկական ֆիլմեր, բայց այս թանկարժեք մրցանակը ևս այս տարի ստանում եմ Հանրային հեռուստատեսությունից, որովհետև իմ շատ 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 սիրված ֆիլմի համար է, ոչինչ չի մնա, ես իրոք շատ եմ սիրում այդ ֆիլմը, ես ուրախ եմ, որ կա այդպիսի հայկական ֆիլմ։ Հատուկ մրցանակ Սպանված աղավնի ֆիլմի երաժշտության համար, Հայկո, Հայկո։ Մենք ներկայացնում ենք տարվա լավագույն երաժշտություն ֆիլմի համար անվանակարգը։ Հայկո, Խաչագողի հիշատակարանը։ Շատ շնորհակալություն։ Ես ապշում եմ նրա համեստության վրա, որովհետև նմանատիպ հաջողությունների, նմանատիպ հաղթանակների փաստող մարդը պահում էր իրեն շատ հանգիստ, շատ համեստ, և այս մրցանակները ևս նրան էներգիա էին տալիս, նոր շունչ էին տալիս, էլ ավելի շատ աշխատելու, էլ ավելի շատ ստեղծագործելու, և այդ ամենի մասին ոչ շատ բարձրաձայն խոսելով, այլ արդյունքն էինք տեսնում բոլորս։ Մի նոր տեսալվակ, մի նոր ստեղծագործություն հենց դուրս էր գալիս, ամեն մեկս սկսում էին քննարկել, լսել ես, տեսել ես, իսկ ես գործը, այն որ, չգիտեմ, ուղղակի ճիշտ ես, եւ շարունակելով խոսքդ համեստության մասին, ես կասեմ, Հայկոն ոչ միայն դառնում էր տարվա լավագույն երգիչ, լավագույն կոմպոզիտոր, լավագույն նախագիծ կամ լավագույն ֆիլմերի կոմպոզիտոր, արդեն ֆիլմերում էր նա հանդես գալիս, ես կասեմ, նա մարդ էր, իր բոլոր ապրած տարիների լավագույն մարդն էր, այսինքն իր տեսակով, իր որակով, իր բնավորությամբ, որպես լավագույն մարդ առաջին հերթին, հետո մնացած այդ կոչումները կամ տիտղոսները, որոնք նա ստացել է և ունի, այնպես որ իսկապես նա մեր հրաշքն է, ես հենց այդպես էլ ուզում եմ, որ մեզ մոտ տպավորվի բոլորիս, նա
ca mer sărterum, mer hochinerum, e vei pe să-l mânalue. Ai, ai sor, am văzut ieri, te-ai spus că o sen caicoi, mă simt că le sen caicoi, că ești în șat, acel e fetă, Kirder Wagner. Băi, te-ai spus, e sus, mem, on sten caraj, n-ar fi vrut ce am zis, dar n-am mers gorț în kennerin, e farță, sus, uhumem, mer herul staditor, n-ar ce chiten te inci ore vagă. Vagă, augustos 26, ha, de tiparță. Băi, augustos 26, այս օգոստոս 26-ը տարբերվելու է բոլոր օգոստոս 26-ից։ Խոսքը դրա մասին է, որ տարբերվելու է։ Հատուկ օր է Ashley Homestore-ի կողմից, քանի որ Ashley Homestore-ում մեկնարկելու է սևուր փաթ, ինչն էլ նշանակում է, որ գործել են մինչև 70% զեղչեր կահույքի ու ինտերիերի աքսեսուարների համար։ Արցախի փողոց 23 կոտրակ 6 հասցեում գտնվող մասնաճյուղն էլ օգոստոս 26-ին եւ 27-ին աշխատել է մինչև կես գիշեր։ Իդեպ Սևուր փաթի այս 3 օրերին Ashley Home-ի մասնաճյուղերում դրված է լինելու շատ հետաքրքիր անակնկալով սև արկղ։ Նա, ով կգուշակի ինչը մեջը, կստանա ամենաօրիգինալ նվերը։ Դե ինչ, ընդհանրապես ես ասում եմ, շտապել Ashley Home Store եւ մտածեք ինչ կարող է լինել այդ սև արկղում։ Ինչ հետաքրքիր է, որ Ashley Home Store-ը մշտապես մտածում է հետաքրքիր զեղչեր, հետաքրքիր, որովհետև ես վերջերս էր եղել Սևուր փաթ։ Շատ չէր անցել այդ Սևուր փաթից եւ արդեն կրկին կրկնում են նրանք այս նախաձեռնությունը, ինչը կարծում եմ հաճախորդի համար, սպառողի համար շատ-շատ լավ է։ Դե 77 տարվա պատմություն ունեցող բրենդ է եւ այնտեղ աշխատում են այնպիսի կրեատիվ մտքերով, գաղափարներով մարդիկ, ովքեր մտածում են մաքսիմալ հաճելի եւ հետաքրքիր դարձնել ամեն ինչ։ Անտիշ։ Ashley Home Store, չենք մոռանում, գնում ենք Ashley Home Store ընդամենը։ Եվ իհարկե եկեք ողջունենք նաեւ մեր մյուս գործընկերոջը, Cool Way, Twin ճանապարհ նախաձեռնություն։ Խմբի անդամները արդեն 14,000-ն են եւ ավելին։ QR կոդը տեսնում եք ձեր էկրաններին։ Հեռախոսը մոտեցրեք QR կոդին եւ վարքյանական հայտնվեք խմբում։ Պատասխանեք մի քանի հարցերին եւ դարձեք այդ խմբի անդամը։ Ինչու՞ն է կայանում գլխավոր նպատակը, հա, այս խմբի։ Սա տաքսի ծառայություն չէ, մենք մշտապես սա նշում ենք, որովհետև կան մարդիկ, ինչ որ կարծիքա ձևավորում, որ սա տաքսի ծառայություն է։ Ոչ, սա տաքսի ծառայություն չէ, սա անվճար է։ Այնտեղ համախմբել են մարդիկ, ովքեր որ ամեն օր գրում են իրենց ուղությունները, այն մարդիկ, ովքեր որ ունեն մեքենա, եւ այն մարդիկ, ովքեր որ չունեն մեքենա։ Մեկը մյուսին օգնելով ճանապարհը կիսում են միասին, A կետից B կետը հասնում են լավ տրամադրությամբ, ժպիտով, անվճար։ Դե անվճար ասում ենք, բայց սառը սուրճ, միգուցե սառը թեյ, կոնֆետ։ Լավ վերաբերմունք, այսպես ասած։ Վերաբերմունք ցույց տվեք բարորդներին։ Եվ իհարկե խնդրենք բոլոր այն մարդկանց, ովքեր որ ունեն մեքենաներ, ես շատ հաճախ տեսնում եմ, որ երթևեկում են դատարկ, կարծում եմ կարելի է գրառում անել եւ գոնե մեկին, եթե օգնած լինեք, բարի գործ կանեք նամանտայ շոկ եղանակին, ակետից հասնել բակետը հանգիստ։ Այո, չէ որ դա քո ճանապարհ է, միևնույն է, դու չես շեղվում, չես փոխում քո ճանապարհը, պարզապես այս ճանապարհով ուղիղ իջնում ես եւ կարող ես քեզ հետ վերցնել ինչ որ մեկին, ճանապարհը կիսեք, եթե համընկնում է ճանապարհները իհարկե, եւ որևիցե նեղություն չի լինում ոչ վարորդին, բնականաբար առավելություն է լինում արդեն քեզ ընկերակցող մարդուն։ Այնպես որ շատ լավ նախաձեռնություն է, բարեգործություն է սա։ Այո, սա շատ լավ նախաձեռնություն է, բարեգործան։ Բարեգործ անելու, այո, մենք մշտապես այս մասին խոսում ենք, սեփական անձը բավարարված է լինում մի լավ գործ անելով, որովհետև շատ կարևոր է, դու քեզ կարևոր ես զգում, ընդհանրապես մարդու առաքելությունը որն է, որ այս կյանքում իր արարքներով, իր գործով, իր աշխատանքով լինի օգտակար, միայն այդպես քո սեփական հաճույքներով եւ կյանքով ապրելը բավարար չէ մարդ արարած կոչվածի համար, չգիտեմ, երևի թե այս բարեգործությունները շատ են օգնում, որպեսզի դու կայանաս կյանքում։ Դե ինչ դեզանից մնում է, ընդհանրապես միանալ Cool Way-ին։ Շարունակենք մեր եթերը եւ այս պահին առաջարկում եմ, նույնիսկ շտապում եմ, հա, մի քիչ տեսալովակ Հայկոյի գեղեցիկ տեսալովակներից մեկը։ Լսենք լավ ստեղծագործություն եւ շարունակենք, մնացեք մեզ հետ։
Եվս մեկ անգամ բարի առավոտ սիրելիներս, միացեք առաջին ծրագրին, որովհետև այսօր շատ հետաքրքիր եթեր ենք պատրաստել ձեզ համար, այսօր գեղեցիկ, շատ սիրուն, շատ տաղանդավոր, շատ անուշ մարդու տարեդարձ ենք այսօր ուզում նշել, մեր սիրելի երգչի Հայկոյի ծնունդն ենք ուզում նշել միասին, եւ այսօր օրը շատ հագեցած է լինելու, երեկոյան մեծ միջոցառում կա, քիչ առաջ մենք խոսեցինք այդ մասին, բոլորը նշելու են նրա տարեդարձը, այնպես որ միացեք այս պահին մեզ, որպիսի ինֆորմացիա ունենաք, որպիսի տեսնեք, թե ինչ հետաքրքիր եւ գեղեցիկ տեսանյութեր ենք պատրաստել նրա ստեղծագործական կյանքի հետ կապված, ու այսպես մեզ հետ կիսեք այս երկու ժամը։ Ես էլ այսօր որոշել եմ մի գեղեցիկ համեղ քաղցրեղ եմ պատրաստել, թե օրվան համահունչ, թե շատ թեթև եւ թե էլի մատչելի տարբերակներից մեկը։ Ինչ է մեզ պետք այս թխվածքը պատրաստելու համար։ Համարյա, եթե տեսնում եք, ամեն բան պատրաստի է։ Ողջույն Կարլ ջան։ Ես մեկ անգամ ողջույն։ Եվս մեկ անգամ ողջույն։ Ես ներկայացնում եմ ինչ բաղադրիչներ են մեզ պետք այս քաղցրեղենը պատրաստելու համար։ Եթե նկատում ես, թխվածքը բլիթ է, այստեղ խտացրած կաթ ունեմ, կակաո, ալյուր, մի փոքր կոնյակ կա, այստեղ վանիլին կա եւ իհարկե հատապտուղներ, ինչպես նաեւ թուզ։ Սրանք մեզ պետք են իհարկե ամենավերջում, ես այս վերցրել եմ, որպիսի վերջում զարդարենք այնինչ որ կստանանք։ Քեյք են կանում այտենց։ Այո, այսինքն թխվելու պրոցես չկա, մի փոքր մենք պետք է պարզապես խտացրած կաթը եփենք ալյուրով, որպիսի թանձր զանգված ստանանք, որպիսի կարողանանք ինչ-որ տորտի տեսք տանք մեր այսօրվա քաղցրեղենին, այսինքն կրեմի, շատ թեթև կրեմային մի բան կպատրաստենք։ Իհարկե ես օրիգինալ կրեմի բաղադրիչների մասին կխոսեմ, կասեմ, այս պահին ուզում եմ ինքս ձեռքիս տակ եղած ուրեմն բաղադրիչներով պատրաստեմ, բայց այն կրեմը, որը կառաջարկեմ, հաստատ թող հերոսատող պատրաստի հենց այդ տարբերակով։ Ուրեմն, ես պետք է սկսեմ, սրա լավը գիտես որն է, որ ջերոց մեզ պետք չի, որևից է թխելու խմորի հետ գործ չենք ունենալ, պարս պատրաստի թխված կաբլիտներով ենք անելու այն գործողությունը, որը պետք է անել։ Ես ճիշտ եմ հասկանում, փոշիացնել ենք, բանացնել ենք, թե չէ։ Այս անգամ ոչ, հենց ամբողջական ենք թողնելու, բայց այո, ինչու ոչ, մենք անգամներ փորձել ենք այդ տարբերակը, այստեղ թե կտրատված տարբերակը, թե փոշիացված տարբերակը արել ենք, բայց այսօր ամբողջական ենք թողնելու։ Հիմա պարզապես պետք է սկսենք խտացրած կաթից, խտացրած կաթը սիրելն է, աչքաչափով եմ պատրաստում, դուք ձեր, եթե ունեք նախընտրած չափաբաժին, բնականաբար այդ տարբերակով օգտագործեք, եթե ոչ, ուրեմն դուք էլ կարծում եմ բոլորդ էլ ի վիճակ եք չափաբաժնով կողմնորոշվել։ Ադին, այստեղ մի բան եմ նկատում, ուզում հասկանամ, դա սիրունության համար է դրված, թե սա ինչ է։ Ճիշտ է, շատ հետաքրքիր հարց տվեցի, ասեցի երևի չի էլ նկատի Կարեն։ Կար, սա կանաչու պոչիկներն են, ես պարզապես կտրել եմ, թողել եմ, որպեսզի վերջում ձևավորման ընթացքում մի փոքր կանաչ գույն եմ տանք այդ տորտին։ Ես էլ սենց նայեմ եմ մոշ մալինա, թուս ու ինչ է այս ախին, չի ադելիս, չէ, սա իրականում կանաչու պոչիկներ են, ես հատուկ կտրել եմ, թողել եմ, որպեսզի այս գեղեցիկ հատապտուղների արանքում ինչ-որ ձև տանք։ Իսկ դա կակաո է, որը օգտագործելու ենք որպես, այսինքն քո սիրելի ջնարակն ենք պատրաստում։ Ջնարակ։ Ջնարակ ենք պատրաստելու, այնպես որ կակաոն այդ պարագայում է մեզ պետք։ Հիմա ես խտացրած կաթի մեջ կլցնեմ մի փոքր ալյուր, մենք պետք է թանձրացնենք։ Էլի աչքաչափով սիրելիներս, բայց հիմա կրեմը պատրաստելու համար օգտագործեք կես լիտր կաթ, 3 ճաշի գտալ ալյուր, 2 ճաշի գտալ շաքարավազ կամ 3, իհարկե նախընտրելի է որքան հնարավոր է քիչ, կրեմը շատ քաղցր չլինի, 1 ճաշի գտալ կոնյակ կօգտագործեք, 1 թեյի գտալ վանիլին, մենք այս պարագայում էլ վանիլին կօգտագործենք, 1 թեյի գտալ, ահա,
Եվ իհարկե սիրելիներս կարակ է պետք լինելու 150-200 գրամ, որը շատ լավ պետք է հարել մեկ բաժակ շաքարավազով։ Լավ հարել, ապա վերջում այս եփված ուրեմն զանգվածը խառնել կարակի հետ։ Լավ միքսել միքսերի օգնությամբ, ձեռքի հարիչի օգնությամբ եւ ստանալ արտակարգ համեղ կրեմ։ Եվ այդ կրեմը արդեն օգտագործել այն ինչը ես առաջարկում եմ թխվածքաբլիթների վրա։ Այս պահին մենք ուրեմն օգտագործում ենք ամենապարզ տարբերակը, այսպես ասած, ինձնից ոչինչ սա չի խլելու, էլի, ձեռքի տակ խտածրած կաթդ կար, ես դրա համար որոշեցի հենց այս տարբերակով պատրաստել։ Առաջին հերթին պետք է լավ փորձել ձուլել այս բոլորը, միախառնել, այնուհետև դնել կրակին։ Ես պարզապես այստեղ մեկ ճաշի գտալ կոնյակ ավելացնեմ, ներողություն։ Ադրիան, քանի որ ես միշտ, երբ մենք խառնոցում ենք լինում, ես ներկայացնում ենք բաղադրիչները, իմ մոտ միշտ առաջանում է այդ հարցը, հա։ Արդյոք մենք կարող ենք այս դեպքում, դե հիմա մեր հերոստայի տոնի շատերը կարող այս պահին չունեն սառնանում, ոչ թուս, ոչ մոշ, ոչ մալինա։ Հնարավոր է այնպես փոխարինենք ուրիշ հատապտուղներով, մրգերով։ Իհարկե, սիրելիս, հնարավոր է։ Հնարավոր է եւ ուրիշ մրգերով փոխարինել, եւ նույնիսկ եթե չկա որևիցե միրգ, դա էլ չենք բացառում, սովորաբար այդպես էլ է պատահում։ Պարզապես կարելի է հենց ջնարակը պատրաստել, լցնել վրան, եթե կա օրինակ ձեռքի տակ մի փոքրիկ էլ թեկուս շոկոլադ, կարելի է քերիչով շոկոլադը անցկացնել, լցնել, զարդարանք կլինի։ Կամ եթե նույն հավատա, նույն եթե երկու հատ պահես այս թխվածքա բլիթից, վերջում փշրես, լցնես վրան, կլինի որևիցե ձևավորում։ Այնպես որ բոլոր հարցերին լուծում կա։ Ես այո, ես իմ կյանքում դեռ չեմ հանդիպել այնպիսի մի խոհանոցի հետ կապված, իհարկե, այնպիսի մի փաստի առաջ չեմ կանգնել, որին լուծում չկարողանանք տանք, այնպես որ ամեն բան իր լուծումը գտնում է։ Խոհանոցում հեշտ է լուծումներ գտնել, մեծ մասշտաբների հարցերում է մի փոքր դժվար, բայց խոհանոցային հարցերը հեշտ են լուծվում։ Հիմա փորձեմ անընդհատ խառնելով եւ ես ինչ կարող եմ անել, ես պարապ կանգնած եմ, ինչ կարող եմ անել։ Առայժմ գործ չնայած դու կարող ես արդեն ջնարակի պատրաստությունը տեսնել, մեզ ջուր է պետք լինելու, կարելի է ձեռքի հետ նաև ջնարակը պատրաստել, որպեսզի շատ ժամանակ չկորցնենք այս թխվածքը պատրաստելու համար։ Ես հենց հիմա մի կացա կտամ քեզ, սիրելիս։ Ճիշտ է, սա շատ մեծ է, այո, սա շատ մեծ է, ջուր է մեզ պետք։ Ջուրն ունենք։ Մեզ ջուր է պետք, հիմա ասեմ կզարմանաս, բայց մեզ պետք է ընդամենը 5 ճաշի գտալ ջուր։ Սիրելիներս, ջնարակը պատրաստելու դեպքում կարող եք ջրով այն պատրաստել, կարող եք կաթով պատրաստել, բնականաբար կաթով շատ համեղ կլինի, հատկապես եթե լինի բարձր յուղայնությամբ։ 5 ճաշի գտալ կաթով օգտագործեք, մենք ջուր ենք օգտագործում, այնուհետև կօգտագործեք 2 ճաշի գտալ կակաո, մենք էլ հենց այդպես կանենք, էլի վանիլին է պետք էստեղ, էլի կոնյակ է պետք, և ամենավերջում մի փոքր կարակ։ Հիմա ջուրը սենց խառնեմ։ Հիմա ջուրը չես խառնում, 2 ճաշի գտալ կակաոս ավելացում, հետո ես խառնում։ Բայց ինձ լավ բոլ-բոլ թե։ Այո, նախընտրելի է, լավ։ Ինչ ես խառնում, միգուցե հենց 2 գտալ է, թե ավել կլինի։ Դու գտալի չափին ես, չէ՞ խավվել, քեզ թվում է մեծ է։ Հա, թե խոսքդ այն է, որ այս բաժակի մեջ հենց 2, չէ, չեմ կարծում, ավել պետք է լինի։ Լավ, փորձի էլի, փորձի տես ոնց կլինի։ Սա շատ է։ Չէ, շատ լավ է, նորմալ է։ Սա 1։ Այո, նորմալ է։ 1 այդպիսի գտալ էլ ավելացրու։ Ես քեզ կփոխանցեմ այս հարմարավետ։ Լավ է։ Շատ լավ է։ Ահա, ընտիր։ Դե կարող ես խառնել։
Ես էլ անընդ մեջ, սիրելիներս, պետք է խտացրած կաթը խառնեմ, քանի որ այստեղ ալյուր կա, բնականաբար պետք է անընդհատ խառնեմ, որպիսի գնդեր չառաջանան։ Խառնելու ընթացքում զգուշավոր եղեք, եթե տեսնում եք, դեռ շատ այսպես ջրիկ է կրեմը, կարող եք էլի ավելացնել ալյուր, աչքաչափով։ Կոնյակի բույրը շատ Անուշ արդեն բուրում է, ես կարծում եմ մի փոքր մեզ ալյուր պետք է։ Ես ինչքան պետք է խառնեմ, որ ինչ պետք է դառնա։ Դու պետք է այնքան խառնես, մինչ այդ գնդերը վերանան, այսինքն երկար գործ ունես անելու։ Այո, դա շատ կարևոր է, գնդեր պետք է չլինեն։ Ես ընթացքում կասեմ, դուք ավելացնես նաև կոնյակը։ Եվ իհարկե այստեղ կարելի է մի փոքր շաքարավազ ավելացնել, շատ քիչ։ Բայց ոչ հիմա, դեռ պետք է դեռ պետք է այո, հարես։ Ես կարծում եմ, մեր կրեմը սրանից ավել պետք չէ եփել։ Ադինե, այս պահին իմ կարծիքով ես հասցրել եմ այն տեսքին, որը որ մեզ պետք է, թե՞ չէ։ Այո։ Չէ, իսկապես կարողացար հարել այնպես, որպիսի այդ գնդիկները վերանան։ Հիմա այստեղ պետք է ավելացնեք, Կարեն ջան, էլի մեկ ճաշի գտալ կոնյակ, ինչպես մեր խտացրած կաթի վրա ավելացրեցինք, մի փոքր վանիլին, շատ քիչ էլի, շատ քիչ, մի պտղունց այսպես ասած, այսպես, և շաքարավազ պետք է ավելացնեք։ Շաքարավազն էլ էլի խնայողաբար կավելացնենք, ինչու, որովհետև երբ ջնարակ շատ էս շաքարավազում, շաքարավազ շատ էս օգտագործում այս պարագայում, շատ ինքը հատկություն ունի պնդանալու և արդեն իրականում չի ստացում այն, ինչը պետք է, դրա համար պետք է զգուշ օգտագործել այս պարագայում շաքարավազը, ավելի լավ է քիչ լինի, քան շատ լինի, այսպես ասած։ Ահա, էլի լավ խառնի ու մենք կդնենք կրակի վրա, իսկ ես այս պահին, այս խտացրած կաթը պետք է մի կողմի վրա թողնեմ, որպիսի սառ չի, մեզ սառը տարբերակով է պետք, բնականաբար պետք է սառը օգտագործենք, կլցնեմ մի ամանի մեջ, հիմա աման բերեմ։ Բայց ավելացրեցիր կոնյակը, վանիլինը, ինձ ուրիշ մի բույր է գալիս։ Ահա, կոնյակի բույրն է, ես կարծում եմ, իհարկե վանիլն էլ դեր ունի, և ահա ես այսպես ուզում եմ լցնել, որպեսզի հեռուստատեսը տեսնի, թե ինչ ստացվեց։ Սառչելուց հետո, սիրելիներս, այն հաստատ մի քիչ ավելի պինդ զանգված կդառնա։ Ստացանք համարյա, թե եփված խտացրած կաթ, ահա, այսպես, և այս պահին մեզ հուշում են կար, որ պետք է գովազդ լինի, գովազդից հետո վերադառնանք, շարունակենք, այնպես որ մնացեք մեզ հետ, չփոխեք ալիք։ Ինչ առաջին ծրագիրը շարունակվում է, ես այս ընթացքում քեզ թողել եմ մենակ, Ադրինե, որ փուլում ենք, ուրենք ասեի, ինչ ենք անում հիմա։ Կարեն ջան, ողջունեմ եւս մեկ անգամ մեր հեռուստայի տողին, ասեմ սիրելիներս, այսօր քաղցրեղեն ենք պատրաստում, շատ թեթև, շատ պարզ, այսպես շատ հեշտ բաղադրիչներով, ինչ որ ձեռքի տակ կա, օգտագործել ենք խտացրած կաթ, կոնյակ եւ մի փոքր ալյուր, այսպես ասած կրեմ ենք պատրաստել, դե իհարկե կրեմ չես անվանի, պարզապես այսպես հետաքրքիր մոտեցում եմ փորձել ներկայացնել, որը կհեշտացնի տանտիրուհիների աշխատանքը, բայց եթե ցանկանաք նորմալ, պրոֆեսիոնալ տորտերին հարմար կրեմ պատրաստել, ես վստահ եմ, բոլորդ էլ գիտեք այդ տարբերակները, իսկ եթե ոչ, ուրեմն ես կարող եմ հետո համացանցում, այսինքն այն հարթակում, որտեղ մենք կանք, ես կարող եմ կրեմի բաղադրությունները ներկայացնել, այսինքն մանրամասը բաղադրատոմսը գրել այնտեղ, եթե հարցեր կլինեն, անպայման դիմեք, ես ձեզ կուղարկեմ պրոֆեսիոնալ կրեմի ուրեմն տարբերակը։ Հիմա այս պահին քո օգնությամբ իհարկե ջնարակ ենք պատրաստում, դու այստեղ օգտագործեցիր 5 ճաշի գտալ ջուր, 2 ճաշի գտալ
ուրեմն շաքար կակաո շաքարավազը շատ քիչ օգտագործեցինք, երկու ճաշի գթալից էլ քիչ, համարա 1.5 եւ պտխունց վանիլին այո դու լավ ես հիշում եւ իհարկե 1 ճաշի գթալ կոնյակ ենք օգտագործել հիմա պետք է արագ-արագ խառնենք անընդհատ եւ այս գործողությունը պետք է անենք շատ մարմանդ կրակի վրա ու միշտ պետք է խառնել ջնարակը այսպես ասած չի սիրում որ իրեն անտեսում ես կա այսպես դնես գազին հեռանաս գնաս ինչ որ գործ անելու նա այդ պահին հաստատ կնեղանա եւ ինչ որ մի բան ճիշտ չի ստացվի Եթե ուզում եք ջնարակը լինի փայլուն, լինի հարթ եւ լինի առանց ավելորդ, ասես գնդիկներ չունենա, ոչ մի բան չունենա, պետք է անընդմեջ դանդաղ կրակի վրա խառնել։ Սա շատ, այսպես ասած, կարևոր դետալ է, տեխնիկական հարց է, որը պետք է հաշվի առնել։ Եվ այնքան բնականաբար խառնել, մինչ զգաս, որ եփվել է, ինքը արդեն կհուշի մեզ դրա մասին։ Եվ ամենավերջում մի փոքրիկ կտոր կարաք եք այստեղ օգտագործում, նույնիսկ կարելի է բուսայուղ, որևիցե այստեղ հարց չկա, եթե մաքուր նորմալ բուսայուղ է, ապա որևիցե հարց չկա, կարելի է եւ բուսայուղ օգտագործել։ Ինքը մի փոքր հենց սկսի թանձրանալ, մենք կրակը անպայման կանջատենք, արդեն պատրաստ կլինի։ Ահա, եթե նկատում եք, ավելորդ կպչունություն չունի, ավելորդ գնդիկներ չկան այստեղ, ամեն ինչ նորմալ է։ Շատ լավ, մինչև դու ավարտին կհասցնես, հա, այս գործողությունը, ես առաջարկում եմ այս պահին դիտենք եւս մի գեղեցիկ տեսանյութ, տարբեր հետաքրքիր կտորներ, հարցեր, հարցերի պատասխաններ։ Մեծ սիրով դիտենք, իհարկե։ Այո, Հայկոյի մեկնաբանական եւ շատ հետաքրքիր տեսանյութ առաջարկում եկեք դիտենք այս պահին, կհրադարանք եւ կշարունակենք։ Կոմունիզմի փլուզումից հետո մենք մի հատ այնց անցումային ժամանակաշրջան էր, որ էստրադան ուներ մեծ պրոբլեմներ, այսինքն մարդիկ չէին լսում ոչ մի հայկական գործ, CD այն ժամանակ կասետ էր եւ այլն եւ այլն։ Իմ կյանքի կարևորագույն մարդկանցից մեկը Արթուր Ջանիբեկյանի մտահղացումն էր, որ ես երգեմ հին երգերը իմ գործիքավորումներով եւ նոր ոճով, նոր ձևով։ Դա ամբողջը Արթուրի միտքն էր եւ պրոդյուսերը հենց Արթուրն էր եւ այդ ժամանակ 99 թվականի վերջին դուրս եկավ իմ ռոմանս ձայներից։ Ես պետքա, չգիտեմ, 10 տարի, 15 տարի աշխատեի, որ մարդիկ ինձ իմանային։ Այդ մեկ պրոյեկտով ոնց որ քնեցի, զարթնեցի ու հասկացա, որ ամեն ինչ ստացվել է։ Ես էլի միևնույն է, շնորհակալ եմ բոլոր այն կոմպոզիտորներին, ում երգերը կատարել եմ, եւ այդ ալբոմից եմ շնորհակալ եւ այն մարդկանց, ովքեր մտածել են եւ աշխատել են այդ ալբոմի վրա, որովհետեւ դա երևի թե իմ այցեքարտն է իմ կյանքում։ Երևանի գիշերներում լուսնի ապսեն է գլորում, ու հեռավոր արվարձանում արծաթե հետքն է իր թողնում, երբ միայնակ եմ ես լինում, քայլեն այստեղ են ինձ բերում, եվ ուշերից լքված այգում ես անցյալիս եմ հանդիպում։ Չգիտեմ, մտքերով գնացել ենք, համոզված եմ շատերը քիշեն այդ ալբոմը, եւ նույնիսկ շատերը Հայկոյին ճանաչում եւ Հայկոյին ասում են ռոմանսի Հայկո, չէ՞, այդպես էին ճանաչում։ Սիրո երգիչ։ Եվ իմ իջալոց քիչ առաջ Կարենին դա է ասում, տեսաոլովակի մեջ երբ հերոսուհին հարցի զգեստը վերցնում է, ուզում եմ ասել, դա իմ հարսանեկան զգեստն է։ Ես երջանիկ էի պարզապես, երբ ինձ ասացին կտաս զգեստը, որ մենք նկարենք տեսաոլովակում Հայկո երգը։ Հիմա ցավոք սրտի չկա, որովհետև ինքը այդպես շատ շրջեց տարբեր տեսաոլովակներով շատ։ Ինքը շատ գեղեցիկ զգեստ է, շատ յուրահատուկ զգեստ էր, դե մի փոքր էլ վատ տարիներ էին Հայաստանում, այդքան հեշտ չէր հարսանեկան զգեստ ձեռք բերելը, եւ իմ զգեստը այդպես շրջում էր բոլորին, ես չգիտեմ, այսպես լավ տպավորություն եմ ունացել, որ զգեստս պետք է եկել հատկապես այս գեղեցիկ տեսաոլովակի մեջ եւ հատկապես այսպիսի երգչի երգի համար էր այն ընտրված, ինչը ինձ համար էլի այդ հետաքրքիր է, որտեղ է զգեստը հիմա։ Չգիտեմ, չեմ կարող ասել, բայց նա էլ մեր մոտ չէ։ Շատ լավ։ Էսպես շարունակենք։ Անցնենք առաջ, մենք այստեղ արդեն
Ես անջատել եմ կրակը, այո, այս ընթացքում պատկերացրու անջատեցի, որովհետև արդեն նա պատրաստ է, հիմա սկսենք ինչ-որ մի կերպ հավաքել այս, իմի բերել այս հեշտ հանգիստ պատրաստվող, ուրեմն քաղցրեղենի տարբերակը, աղանդերի տարբերակը, մեզ պետք է մի այսպիսի տարա, իհարկե սա գիտես ինչ, ընտրության հարց է էլի, ինչպես յուրաքանչյուր մի բան, որ այստեղ պատրաստվում է, ես ասում եմ, ընտրությունը միևնույն է ձերն է, այսպիսի տարայի մեջ կարելի է հավաքել, կարելի է պարզապես հենց մատուցվող արդեն տորտի համար նախատեսված այդ ամանի մեջ հավաքել, որից է այսպիսի բարդություններ չկա սրա հետ կապված, պարզապես ես նախընտրում եմ այս տարբերակը այս պահին անենք, որպիսի տեսքը վերջում շատ գեղեցիկ լինի, նաև այսպես գեղեցիկ գոտիով ամաններ, հենց այսպեսի մետաղի ամաններ կան, բայց գոտի ունեն, որ շատ գեղեցիկ հավաքում ես իր մեջ, գոտին բացում ես ու ինքը արդեն պատրաստ է, մենք դրանից էլ ունենք, բայց այս պահին հենց սրանով այսպես ասած կբավարարվենք, որովհետև չափը ավելի փոքր է, նրա չափը մի փոքր մեծ է, այո, մեզ մեծը պետք չէր այս պահին, դրա համար ես ընտրեցի սա։ Իսկ ինչու ենք հիմա այս, այսպես ասած տոպրակ այս պոլիեթիլենային թաղանթը օգտվում, որպեսզի կարողանանք ֆորմայից նորմալ ձևով հանել, որից է բան չխախտվի, ահա դրա համար սա օգտագործում ենք, շատ շնորհակալ եմ օգնության համար ինչպես միշտ, ինչ ենք անում հիմա, հերթականությամբ վերցնում ենք և եթե տեսում ես նախշազարդ է ինքը, այս դաջվածքի կողմը կթողնենք պատի ամբողջությամբ և այս ներսի հատվածը կօգտագործենք, այսինքն մեր այսպես ասած… Իսկ ինչ ենք տենց անում… Որպեսի գեղեցիկ տեսք ունենա, դրսի մասը արդեն գեղեցիկ լինի, փորձենք տրորել այս խտացրած կաթը մեր ուրեմն բլիթների վրա և զգուշությամբ շարել, այսպես հերթականությամբ գնանք, ամբողջ այս է, ամբողջ տարածքով այսպես կգնանք ու կլցնենք, ամբողջությամբ կլցնենք մեր այս ամանը, ես կարող եմ մի փոքր մոտեցնել այս հատված, որպիսի ավելի երևա հեռուստադիտողին, թե ինչ է կատարվում, չգիտեմ, այնուհետև երբ շրջենք մենք այս հատվածը, բնականաբար խտացրած կաթը կտարածվի ամբողջ ամանով և երբ շրջենք ամբողջությամբ նորից ետ կդառնա, այսպես ասած իր մեջ կցողվի այս բոլորը և շատ ավելի համեղ կլինի, իհարկե այս թխվածքը պատրաստելու ամենակարևոր մասերից մեկն էլ այն է, որ ինքը պետք է դեռ մնա սառնարանում, որքան երկար մնա, այդքան ավելի համեղ կստացվի, մենք այսօր իհարկե դրա ժամանակը չենք ունենա, բայց ես ձեզ անպայման նշում եմ և խորհուրդ եմ տալիս, պատրաստելուց հետո գոնը 3-4 ժամ թողեք սառնարանում, որպիսի այս բոլոր համերը ներծծվեն, թխվածքաբլիթը փափկի, չէ՞ որ երկար մնալուց այս ուրեմն զանգվածը, այս ջրիկ զանգվածը կօգնի, որպիսի թխվածքաբլիթը փափկի և ստանա արդեն իրական թխվածքի տեսք և համ։ Ադինա, այսինքն ես մի քիչ եմ ասում մտքերով էլ մի պահ այստեղ չէի։ Ես սկսեմ, ինչ է պետք։ Ուզում հասկանամ, սա ավելի ճիշտ կլիներ մի փոքր սառնարանում մնար սառել, որպեսզի… Ոչ, ամենավերջում, երբ իմի բերենք, երբ հավաքենք մեր տորտը, ամբողջությամբ ավելի ճիշտ կլինի մի քանի ժամով թողնել սառնարան։ Բնականաբար այս կրեմը, իհարկե սրան կրեմ չես ասի, սա ինչ-որ, այսպես ասած, մի զանգված ենք պատրաստել քաղցր կաթով, որպիսի մեզ օգնի այս շտապ իրավիճակից դուրս գալու, սա շտապ իրավիճակների համար է, այսինքն ել չկանգնես, երկար բարակ հարես, կարակը հիմա հարի, հիմա այս կրեմը եփի, սա ամենահեշտ տարբերակն է, բայց եթե լինի պրոֆեսիոնալ նորմալ պատրաստված կրեմ, իր բոլոր բաղադրիչներով, կարակով, կաթով և այլն շատ ավելի այսպես իրական տորտի
տեսք կստանա այս ամեն ինչը, նաև համ կստանա այս ամեն ինչը, բայց մենք այսօր այսպես ենք փորձելու այս թխվածքը պատրաստել, ու չենք էլ կարող ժամանակել, չունենք, որ երկար թողնենք սառնարանում մնա։ Բայց մի փոքր ժամանակատար է։ Այո, մի փոքր ժամանակատար է, դեռ ես ասում եմ ժամանակատար է, մենք ընտրել ենք ամենահեշտ տարբերակը, եթե ուզենայի, այսինքն եթե կարողանայինք նաև կրեմը, որ ոնց որ հարկն է պատրաստեինք, հաստատ իմացի մեզնից ավելի ժամանակ կխլեր, եւ ընդհանրապես գիտես, թխվածք պատրաստելը բավականին ժամանակատար աշխատանք է։ Մեզ երբեմն թվում է, թե ա թխվածք ա էլի, ինչ ա, մի բան չի, բայց շատ-շատ բարդ է նախ նրա բաղադրիչների հետ ճիշտ աշխատելը, եւ բարդ է նաեւ այս պրոցեսը։ Շատ լավ, ես առաջարկում եմ այս պահին դու հանգիստ շարունակես այս գործողությունը, իսկ մենք ընդմիջվենք տեսահոլովակով։ Այո, սիրո։ Կրկին Հայկոյ տեսահոլովակներից մեկը դիտենք և վերադառնանք շարունակենք։ Առաջին ծրագիրը շարունակվում է և ես շտապում եմ մեր հեռուստադիտողին տեղեկացնել օգոստոսի 26-ի մասին, որովհետև այս օգոստոսի 26-ը տարբերվելու է բոլոր օգոստոսի 26-ներից, ինչու, որովհետև բոլորից սպասվում է Էշլի Հոլմսթորում շատ հատուկ օր։ Եվ այսպես, մեկտարկվել է սև ուրբաթ, ինչն է նշանակում է, որ գործել է մինչև 70% զեղչեր կահույքի և ինտերիեր աքսեսուարների համար։ Արցախի պողոտա 23 կոտորակ 6 հասցեում գտնվող մասնաճյուղն օգոստոսի 26-ին և 27-ին աշխատել է մինչև կես գիշեր։ Իդեպ սև ուրբաթի այս 3 օրերին Էշլի Հոլմի մասնաճյուղերում դրված է լինելու շատ հետաքրքիր անակնկալով սև արկղ։ Նա, ով կգուշակի, թե ինչ է մեջը, կստանա ամենաօրիգինալ նվերը։ Դե, Էշլի Հոլմսթորը մշտապես այդ օրիգինալ նվերներ, օրիգինալ առաջարկներ, օրիգինալ զեղչեր, մշտապես առաջարկում է այն, ինչը պետք է յուրաքանչյուրից։ Ձեզանից հաստատ եմ ընդամենը այցելել Էշլի Հոլմսթոր խանութարաններից մասնաճյուղերից որևիցե մեկը և մասնակից է լինել այս շքեղության։ Էշլի Հոլմսթոր, սատուն է։ Եվ իհարկե, Քուլվեյ, թույն ճանապարհ, նախաձեռնություն, որը վաղուց գործում է Հայաստանի Հանրապետությունում, շատ լայն տարածում գտավ Երևանում և Երևանի սահմաններից դուրս եկավ, իսկ հիմա ամբողջ Հայաստանի Հանրապետության մասշտաբով բոլորը օգտվում են Քուլվեյից, ձեզ ևս առաջարկում ենք դառնալ այս խմբի անդամը։ Ովքեր չգիտեն, թե ինչի մասին է խոսքը, առասարակ Քուլվեյը դա մի նախաձեռնություն է բարի գործ անելու, այսինքն սա տաքսի ծառայություն չէ, սա անվճար է, ձեզանից հաստատ ընդամենը գրել ձեր ուղղությունը, թե ուր եք ուղևորվում և մի վարորդ կարձագանքի, իսկ բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն մեքենա, եւս հորդորում ենք, առաջարկում ենք, խնդրում ենք դառնալ այս խմբի անդամը, որովհետև դուք եւս ձեզ լավ կզգաք, եթե օրվա մեջ գոնե 1-2 մեր համակարգացիներից օգնեք ակետից բեկետը հասնել ապահով, անվճար եւ այս շոգ եղանակին երկար կանգառնելում չկանգնելու համար։ Քուլվեյ, թույն ճանապարհ, QR կոդը տեսնում եք ձեր էկրաններին, հեռախոսը մոտեցրեք եւ հայտնվեք այս խմբում։ Բա այդ ինչ խումբ ունենք։ Իսկ այս պահին առաջարկում եմ դիտենք տեսալուակ, Հայկոյի գեղեցիկ տեսալուակներից մեկը կրկին, ինչից հետո ես կվերադառնամ խոհանոց և կշարունակենք մեր եթերը։ Առաջին ծրագիրը շարունակվում է, այս ընթացքում ես բացակայում եի խոհանոցում, Ադրինեն հաստրեց ամբողջությամբ արդեն պատրաստել, այո, ահա, խնդրեմ, այսպիսի տեսք ստացանք, իմիջալոց այս վերջերս ես էլի մի թխվածքի առաջարկել, մեր հեռուստատողին գեղեցիկ խմոր պատրաստեցինք, էլի շատ հեշտ պատրաստող, և սալորներով, այսպես, նույն ձևի ես զարդարեցի ու տեղադրեցինք ջերոց, այս պարագայում միայն թխվածքա բլի, թե ջերոցի հարց չկա, այստեղ սառնարանը պետք է իր գործը անի, ահա, այսպես հերթականությամբ յուրաքանչյուր թխվածքա բլի վրա ես տրորեցի այդ խտացրած կաթը և այսպիսի շարվածք տվեցի, սիրելներս, բայց մի բան էլ նշեմ, եթե այսպես չուզենաք շարվածք դասավորվածությունը այսպիսին լինի, կարող եք բոլորովին հարթ հատակի վրա դասավորել, այսինքն շարք, մի շարքի վրա դասավորել թխված կաբլիթը, այս խտացրած կաթը լցնել, այնուհետև մյուս շարքը, մի խոսքով, դա էլի ընտրության հարց է։ Ահա, մենք ինչ ենք անում այս պահին, պետք է այս տոպրակով ծածկենք երեսը,
ընդհանրեն ծածկենք եւ տեղափոխենք մեր պարագայը մի քանի րոպեով կտեղափոխենք հենց Սառցախցիկ ես կարծում եմ կտեղափոխենք սակայն ձեր տարբերակում սիրենից քանի որ ժամանակ ունեք պարզապես սառնարանում պահեք ես կտեղափոխեմ Սառցախցիկ մի քանի րոպե լավ կսառչի այնուհետեւ կպատրաստենք նրան արդեն զարդարման համար այնպես որ բան չի մնացել շատ լավ ոյ Եվ այս պահին ես ուզում եմ խոսենք նաև այն մասին, որ հայկական ժամանակակից կինեմատոգրաֆում Հայկոն հսկայական դերակատարում ունի որպես կոմպոզիտոր։ Նրա ստեղծագործությունները ֆիլմը դարձնում էին էլ ավելի հուզիչ, ավելի ոգեշնչում են ու ես ուզում եմ ցանկը ներկայացնել ֆիլմերի, որոնցում կա Հայկոյի երաժշտությունը։ Մի վախեցիր, ոչինչ չի մնա, բարև երջանկություն, սպանված աղավնի, Խաչագողի հիշատակարանը, երեք ընկեր, Վանացովուն արշալույսը, հոբելանական հաճախորդ, Կարագին նժդե, մեր սրտի տնակը, նախագիծ ոսկե աչքը, հյուսիս հարավ, երկրաշարժ, իմ խաչը, անատոլական պատմություն, հարսանիք թիկունքում, պատվի համար և երջանկության մեխանիկա։ Ադինե, կարողանաս, գիտեմ, դժվար է, հա, պատասխանել իմ հարցին, բայց կարողանաս արդյոք այդ սաունդթրեքերից որևիցը մեկը առանձնացնել։ Միանշանակ կարող եմ, Կարեն ջան, յուրաքանչյուրը իր տեսակով, իր ձևով, իր, չգիտեմ, նաև ֆիլմը, երբ աչքիդ առաջով անցնում է, այդ ամեն ինչը շատ համահունչ է, եւ ամեն մեկը, ամեն մի սաունդթրեքը գտել է իրեն տեղը ֆիլմում։ Ես, այսինքն, չես էլ կարողանում պատկերացնել, այս ֆիլմում բացի սրանից էլ ինչ կսազեր։ Դա միանշանակ այդպես է, բայց կարող եմ առանձնացնել ինձ համար Գարեգին նշտեն, միանշանակ առաջնային է, ամեն առաջին տեղում է, հետո կարող է առանձնացնեմ անատոլիական պատմությունը, որով հետև մի փոքր ինձ համար ես լինելով էմոցիոնալ մարդ և շատ-շատ այսպես իմ հայրենիքի հանդեպ ունենալով մի յուրահատուկ մոտեցում, ինձ համար նմանատիպ գործերը ուղղակի ազդում են սրտիս վրա, դրա համար չեմ կարող մյուսները առաջինը թվարկել, այնուհետև անատոլիական պատմությունց հետո կարող եմ ասել սպանված աղավնի։ Ու այսպես ամեն մեկը ինձ համար իր հարթակը ունի, իր տեղը ունի, բայց միանշանակ Գարեգին Նշտեն, այսպես ասած, ոսկորներից մեջ է մտել այդ սաունդթրեքը, յուրահատուկ է ինձ համար։ Եվ, չգիտեմ, իմ համար մի փոքր դժվար է առանձնացնելը, որովհետև ամեն մեկն ունի իր, չգիտեմ, իր պատմությունն ունի եւ ինչպես է, երբ որ տունը կառուցում ես, չէ՞, առանձնացնել, չի կարող չլինել։ Ինչպես կարող է առանց տանիքի լինել տունը։ Եվ հենց այս դեպքում եւս, եթե չլինեին այս ստեղծագործությունները, անկեղծ, չգիտեմ, ես ուրիշ ոչ մի կոմպոզիտորի չէի կարող պատկերացնել եւ իդեպ շատ հարցազրույցներում Հայկոն նշում էր, երբ որ խոսում էր, հա, երգիչի կարիերան, հեղինակ կատարող կոմպոզիտոր, նա ֆիլմ արտադրությունը ֆիլմի հետ կապ ունելը առանձնացնում էր միշտ եւ նրա համար դա ամբողջությամբ լրիվ ուրիշ աշխարհ էր եւ նա իսկապես գտնում էր այդ տեղը։ Այո, այո, շատ ճիշտ ես ասում, նա անգամներ նույնիսկ ընկերական շրջապատում էլ երբ հավաքված էինք լինում, եթե գործի մասին էր խոսք լինում, այս մասին շատ-շատ էր ասում, որ սա իրեն համար մի ուրիշ աշխարհ է, սա այստեղ ինքը ասես ձուկը ջրում, որ ասում են ոնց է լող տալիս, այդպես կարողանում էր մարդը ստեղծել եւ շատ դեպքում ես նույնիսկ այսպես խոսել ենք Քեշյան Հրաչի հետ խոսում էինք, ասում էր, մինչև վերջին րոպեն դեռ սպասում ենք, դեռ չի պատրաստել Հայկոն երաժշտությունը, դեռ չգիտենք ինչ է լինելու, զանգել եմ, ասել եմ, Հայկ ջան, ինչ եղավ, ասում է, հլը չի եկել, այդ մուսան չի եկել, ու ասում է, կարող է առավոտը, լուսաբացին, 5-ին երաժշտությունը արդեն ուղարկեր։ Այդքան հետաքրքիր է ընդհանրապես կոմպոզիտոր անձի ստեղծագործական կյանքը, այդքանով հետաքրքիր է, որ բնականաբար մուսան պետք է գա, որ ծնվի այն իսկականը, որը իսկապես հետո
ինչ տեղը գտնում է բոլորի սրտերում, այնպես որ նա էլ դրանցից մեկն էր, բայց նրան շատ յուրահատուկ էր, չգիտեմ, այդ Սիրո նոտան միշտ կա իր երաժշտության մեջ, որ անկախ քեզանից մարմնովդ մեկ փշաքաղվում ես, մարմնովդ մեկ այսպես զգացմունք ես ապրում, և ու այդ մնում է հոգուդ մեջ, մնում է, դա լսողությանը, թիշողությանը, սրտիդ մեջ մնում է, հավերժ մնում է։ Առաջարկում եմ շարունակենք այս թեման ռեպորտաժի տեսքով, հա, կրկին անդրադառնանք ֆիլմերի սաունդթրեքերին, ճիշտ է, շատ ավելի շատ ժամանակ պետք է լիներ ավելի մանրամասն հա այդ ավելի մասին խոսենք, բայց հետաքրքիր ռեպորտաժ ենք պատրաստել ձեզ համար, եկեք դիտենք, վերադառնանք եւ շարունակենք։ Ես ինքս իմ կարիերան սկսել եմ դասական երաժշտությունով, հետո արդեն էստրադայի խմբերում նվագել եմ որպես ստեղնաշարային գործիքների վրա, ու ասեմ ճյուղը շատ տարբեր, այսինքն գործիքավորումը երգի համար դա լրիվ ուրիշ բան է, կինոյի համար աշխատելը այդ լրիվ մի հատ ուրիշ ինստիտուտ է, որ թե պետքա սովորես, թե պետքա փորձ ունենաս, եւ թե պետքա կարողանաս այդ զգացողությունները քո մեջ լինի, որ արտահայտես ֆիլմի վրա։ Շատ տարբեր է, բայց այդ իմ ամենասիրած գործն է։ Երկելը, չէ, կա երաժշտական պրոդյուսերությունը, գործիքավորում եւ այլն եւ այլն, եւ կա կինոն։ Ես երևի թե ամենաշատը ինձ սիրում եմ կինոյի մեջ։ Այդ իմ ամենասիրած գործն է։ Սկսում ենք մի հատ ֆիլմ, դու ծանոթանում սցենարին, մտնում ես այդ կյանքի մեջ, կոպիտ ասած, օրինակ վերցնեն Գարեգին Նժդե ֆիլմը, ես մի տեսակ ինձ մոտ տպավորություն, որ ես այդ ժամանակը շրջանում եմ ապրում, որտեղ ես գնում էի Սյունիք, ես անգամ, չգիտեմ, ԿԳԲ-ի կողքով անցնելուց ասում էի, այստեղ նստել է, էլի Գարեգին Նժդե մեր քաղաքում ա եղել։ Հիշում եմ հանրային երաժշտատեսությունում առաջին հավաքներ ժողովը, այսպես կարելի ասել, երբ որ նկարահանում էր Մի վախեցիր ֆիլմը, և Հրաչը առաջարկեց իմ թեկնածությունը,
De bolor ինձ գիտեին որպես նու կոմպոզիտոր, բայց pop ժանրի մեջ, երգիչ եւ այլն, բայց որպես ֆիլմ կոմպոզիտոր ես դեռ չունեի արված ֆիլմեր, որը կարող էր իմ այցեքարտը լինել եւ հրաչացում եմ ես վստահում եմ իրան, հաստատ ինքը կարա էս ամեն ինչ անի, բոլորը շատ մեծ կասկածանքով եւ սկսվեց աշխատանքները։ Ի դեպ խորիկ հետ էլ մենք այդտեղ սկսեցինք ընկերություն անել եւ երևի կարելի ասել մի վախեցիր այդ ժամանակաշրջանը իմ կյանքում ամենակարևոր ու հետաքրքիր ժամանակներ, որովհետև ես միշտ դիտում էի ֆիլմեր, միշտ երազում էի ու մտքումս հավատում էի, որ ես կարող եմ լինել կինոկոմպոզիտոր, որովհետև ես այդ ամեն ինչը շատ-շատ ավելի եմ սիրում, քանց եթե համապատենք երկարվեստի հետ։ Ֆանտաստիկ ստեղծագործություններ են, մեկը մեկից յուրահատուկ։ Ու իսկապես հենց այս սաունդթրեքերը, այս ֆիլմերը դարձրեցին շատ սիրված։ Իսկապես դա այդպես է, եւ ի միջ այլոց երաշտական ճաշակ զարգացավ մեր բոլորի մոտ։ Ես կարծում եմ, ինչու ոչ բոլորիս մոտ էլ ինչ որ յուրահատուկ երաշտական ճյուղ մեր մեջ մտավ, որը այս ֆիլմերով արտահայտվեց ու դարձավ շատ հարազատ ու սիրելի։ Մի խոսքով ոչ մի բանի հետ չես համեմատի նրանց երաշտությունը։ Այս ռեպորտաժի հենց ընթացքում դուք տեսաք դրվակներ, որտեղ Հայկոն դաշնամուրի մոտ էր նստած, կար մի հատված, երբ մեր աղջիկների հետ հարցազրույց էր, դա մեր առաջին ծրագրի շրջանակներում Հայկոյի հետ վերջին հանդիպումներ, որը տպավորվեց բոլորից մոտ և տեսախցիկից այն կողմ, այնքան հետաքրքիր, ջերմ, մտերմիկ զրույցի էինք բռնկվել բոլորս, որ պարզապես չէինք ցանկանում Հայկոյին թողնենք, որ նա գնար։ Եվ նա էլ իր մեծությունով հանդերձ, այդքան չգիտեմ, լիքը մարդ լինելով հանդերձ, Հայկո նշված համեստ ինքը տեսակներ, որ բոլորի համար բաց էր, միանշանակ բոլորի հետ մտերիմ, բոլորի հետ անկեղծ, անմիջական, այնպես որ նրա կողքի երբեք քեզ ընկճված չես զգացել։ Այո, այս պահին մեր եթերում կլինի գովազդային դաթար, ինչից հետո ես արդեն հյուրընկալ եմ Հայկո Հակոբյան, մշակութային հիմնադրամի նախագահ Վահե Հակոբյանին, Հայկոյի եղբորը, եւ այն համերգին, որը որ սպասվում է այսօր, այդ համերգի պրոդյուսեր Իրինա Վարդանյանին։ Շատ հետաքրքիր զրույց եմ համոզված եմ, այնպես որ մնացեք մեզ հետ։ Առաջին ծրագիրը շարունակվում է եւ ինչպես տեսնում եք, մենք արդեն ավարտին ենք մոտեցրել մեր քեյքի պատրաստումը եւ մնում է զարդարենք։ Այո։ Եվ կխնդրեմ, որ դու գնամ բերես։ Այո։ Ես էլ այս ընթացքում հասցրեցի կտրատել թուս, որը էլի զարդարանքի համար պետք է գալու։ Հա, շնորհակալ եմ Կարեն ջան։ Փորձենք շրջել պարզապես մեր ուրեմն թխվածքը ամանի մեջ, որի մեջ պետք է հենց մատուցենք այն։ Հուսով եմ պատվով դուրս կգանք այս ամենի տակից։ Պարզապես ամանը դնենք երեսին ու շրջենք։ Տեսնենք, թե ինչ է ստացվել։ Միայն զգուշությամբ հանենք։ Մենք նայ, բայց մենք շատ մենք քիչ պայծենք, բայց միևնույնն է պահել, այո։ Ցավոք սրտի, սա պետք է շատ երկար մնա սառնարանում, որպիսի իրականում այն հյութեղ եւ այն ինչ պետք է դառնա, այո, դու իրավացի ես, պետք է այն լինի շատ հյութեղ, փափուկ, գեղեցիկ, բայց այսպես էլ ված չէ, հերոստատիտողը ինձ թվում է մեզ կհասկանա ու չի շատ խիստ դատի։ Ես փորձեմ այս մի փոքրիկ ջնարակով պատել երեսը։
Եվ պարտադիր պայման չէ, որ այսպես շատ հարթ ու ճիշտ լինի ամեն ինչ, մենք կարող ենք մի փոքր այսպես նույնիսկ էսթետիկ խառնաշփոթ էստեղ անել, որպեսզի շատ յուրահատուկ լինի, այսպես ասած աբստրակտ ոճի մեջ թողթխվածք լինի այն հետաքրքիր։ Ինձ թվում է, էլի բոլորին էլ դուր կգա։ Գուցե մենք այստեղ գիտես ինչ եղավ, կար գուցե ճնարակը քիչ պատրաստեցի, բայց ոչինչ։ Այնուամենայնիվ շատ լավ է ամեն բան։ Հիմա կփորձեմ այ այսպիսի արանքներում տեղադրել մեր ազնվամորին և մոշը, և իհարկե թուզել կօգտագործենք անպայման։ Ստվում է հետաքրքիր կլինի, և իմիջալոց զարդա, այսինքն ջնարակը երբ լցնեք վրան սիրելիներս և զարդարեք հատապտուղներով, կարող եք նորից մի քանի րոպեով, կես ժամով, գոնը 30 րոպեով տեղափոխել էլի սառնարան, որպեսզի ընդհանուր առմամբ բոլոր համերը միան խառնվեն ու լինեն շատ համեղ։ Մի խոսքով, այսպես որպեսզի շատ ժամանակ չխլենք հեռուստադիտողից զարդարելու համար, պարզապես այսպես արագ կարելի է լցնել այս բոլոր հատապտուղները մեր գեղեցիկ տորտի վրա։ Թուզը կարելի է արանքում նաև շարել, գեղեցիկ տրամադրություն հաղորդել, ես կարծում եմ այս հրաշալի ամառային մրգերից այն կոմ ոչ մի բան չկա, ինքս թուզ շատ-շատ եմ սիրում ու շատ օգտակար է, խորհուրդ կտամ բոլորը շատ օգտակար է և վիտամիններով հարուստ։ Լիովին համաձայն եմ քեզ հետ։ Այ այսպիսի սիրում պոպուշ բաներ կանենք։ Ես էլ կարամ պոպիտ մի կորվել։ Իհարկե կարող ես սիրել ինձ, բա իհարկե։ Մի հատ նայեք ես թուզը ինչ հրաշք է, ես չեմ պատկերացնում, բնությունը ինչ էր ստեղծում, մի թե կա այսպիսի բան։ Ընտիր, ընտիր, շատ լավ է։ Այսպես առատ կարող ենք լցնել, ես նույնիսկ գիտես ինչ առաջարկ ունեմ, սիրելիներս, նույնիսկ էստեղ կարող եք պահպաղակ օգտագործել, այ պահպաղակն էլ այսպես ամբողջությամբ լցրեք սրա վրա ու վայելեք, ես ձեզ հավատացնում եմ, այնքան համեղ ու լավ կստացվի, էլ ասելու չէ։ Այս կանաչ պոչիկներն էլ, որ Կարենս ասում էր, «Էս ի՞նչ է, այս զարմաց, այս ի՞նչ ես էստեղ դրել»։ Ես հիմա ինչ որ մի կերպ կփորձեմ իրեն էլ ձևավորել, կար ինչ որ արանքներում կարող ես այսպես տեսք տալ, ինքը հետաքրքիր կլինի, որպես բնություն ինձ թվում է։ Բնության, հա, ու չէ, բայց եթե ուտեն էլ խնդրի չէ, սա մաղադանոսի պոչիկները կարելի է նաև ուտել։ Կարելի է նաև ուտել։ Հիմա ես դա էլ կհարմարեցնեմ, ահա կար ջան, կարելի է գիտես ինչ անել, կարել, այ այսպես մի քանի ճուղիկ վերցնել ու ինչ-որ հատվածում ծառի տեսք տալ, ահա, այ այսպես, ինձ թվում է հետաքրքիր է լինում այս հատվածում կարելի է մի բան տեղադրել։ Այո, այսպիսի ինչ-որ յուրահատուկ մի բան, որը գույն և տրամադրություն կհաղորդի, ինձ թվում է, բայց իհարկե պարտադիր պայման չէ, բնականաբար, դուք զարդարեք ձեր ձևով։ Ինձ թվում է մեզ մոտ ստացվեց այս գեղեցիկ, գունեղ, ամառային քաղցրեղենը ձեզ առաջարկել, մատուցել, և կարծում եմ օրվա հերոսին շատ համահունչ, ինքը այսպիսի գույներ ուներ, այսպիսի քաղցրություն ուներ իր մեջ, այո, նա շատ քաղցր մարդ էր, ես դրանում, չգիտեմ, բազմից եմ համոզվել, շատ քաղցր էակ էր նա, չգիտեմ, ցավ եմ ապրում ասելով, որ նա մեզ հետ չի, բայց դե հիմա էտա, այսպես ասած։ Գնանք մի քիչ հետ, հա, 2014 թվական, երբ որ Հայկոն ստեղծեց մեր սրտի տնակը գեղարվեստական ֆիլմի սաունդթրեքը, և եթե կհիշեք, մի քանի օր առաջ ընդամենը Ներսեսն էր մեր շատ սիրելի մեր հյուրը, ով եկել էր «Սերը կգա» երգի հիման վրա նկարված տեսալվակով, պրեմիերան արեցինք առաջին ծրագրի շրջանակներում,
Շատ երկար մտածելուց հետո, ինչպես նշեց Ներսեսը, որ ներողություն եմ խնդրում, Հրաչ Քեշիշյանը զանգարեց եւ ասաց, որ այո, հենց այս ստեղծագործության հիման վրա պետք է գրվեն բառեր եւ պետք է լինի տեսահոլովակ։ Դե իհարկե, Ավետ Բարսեղյանի գրչով գրվեց գեղեցիկ խոսքեր եւ նոր շունչ, նոր կյանք ստացավ այս ստեղծագործությունը եւ Ներսեսը ներկայացրեց այն շատ ճիշտ խնամքով և գեղեցիկ։ Այս պահին ունենք փոքրիկ տեսանյութ, տեսանյութում կա նաև այն պահը, երբ որ Ավետ Բարսեղյան բառերը պաշտոնապես հանձնում է Ներսեսին, երկեք դիտենք այդ տեսանյութը, վերադառնանք և շարունակենք։ Երկի հանձման պաշտոնական արարողակարգը Սիգը մեկը կարմիրովը սայն գդնում, հետո մենք ունենք նաև սպիտակ սուրգուչ և երկրորդ կնիկը։ Պատավոր արարողությունը Մեսային նոր երկի։ Միևնույնն է, միշտ ծնվում է ժամանակ, որ կա անքանակ սիրո հերոս ու հերոսուհի։ Ուղղակի, չգիտեմ, խոսքեր չեմ գտնում և մենք մեր եթերը կամփոփենք, եզրափակենք երևի սերեկը գա ստեղծագործությամբ Ներսեսի մոտոցմամբ և այսօր երեկոյան շատ կարևոր սպասված համերգ է լինելու և առասարակ Հայկո Հակոբյան մշակութային հիմնադրամը իր առջև դրել է շատ մեծ նպատակներ, որոնց հասնելու համար համախմբել են Հայկոյի կյանքում իր հենց ուրույն տեղ ունեցող մարդիկ, ովքեր որ իր մարդիկ։ Այո, իր մարդիկ, ովքեր որ ամբողջ սերն ու էներգիան են այս նախագծում տնում, որպեսզի հասցնեն այս բոլոր նպատակները իրենց են գագաթնակետին և համոզված եմ, որ Հայկոն երկնքից այս ամենին նայելով, տեսնելով ժպտում ուրախ է և տեսնում է, որ իր թողած ժառանգությունը պահպանվում է և ավելին նոր ու շատ կարևոր ծրագրեր են իրականացվելու և հիշացնենք նաև, որ մյուս համերգը նաև լինելու է սեպտեմբերի 20-ին Լոս Անջելեսում։ Շատ ճիշտ ասացիր, նշեցիր ամեն բան, այո, հիմնադրամը նաև առաքելություն ունի օգնել այն բոլոր ստեղծագործ մարդկանց, ովքեր այս աշխարհում են գտնվում, այս ոլորտում են գտնվում, ստեղծագործում են, երգեր են գրում, երաժշտություններ են ստեղծում, սա շատ կարևոր առաքելություն է իսկապես։ Շնորհակալ ենք նաև նրա հավատարիմ ընկերներին, ովքեր միանշանակ մինչև կարծում եմ իրենց կյանքի վերջ հենց Հայկոյի կողքին կլինեն, հավատարիմ այդպես և կփորձեն իրենց ընկերոջ գործը շարունակել այս ձևով և այնպես ասես Հայկոյի, չգիտեմ, գործերը վեր բարձրացնել, որպիսի նա այնտեղ վերևում գոհ լինի։ Այնպես որ իսկապես այսօր շատ մեծ օր է և մեծ-մեծ գեղեցիկ համերք է սպասվում։ Եթե տոմսերը ձեռք եք բերել, ապա գնացեք և վայելեք, ինչպես նշեցին մեն հյուրերը, հուզումնալից երեկո կլինի, բայց միևնույն է, սա նաև ուրախության հավաքույթ է, որովհետև նշում ենք մեր սիրելի ընկերոջ ծննդյան օրը։ Եթե գնալու եք, ապա ձեզ բարի ժամանց, եթե ոչ, հետո արդեն կդիտեք հեռուստատեսային տարբերակը։ Շատ լավ, իսկ մենք կամփոփենք մեր այսօրվա առաջին ծրագիրը, հենց սերեկը գա տեսահոլովակով, մնացեք ATV-ի հետ, միջնոր հանդիպում։ Միջնոր հանդիպում։